Ողջույն։ Ինֆոդեմիայի այս թողարկումը սկսում ենք Թումանյան 42 հասցեից։ 87 տարի առաջ այս շենքն օգտագործվում էր ռուսաց լեզվի ուսուցիչներ պատրաստելու համար։ Սա Երևանի ռուսական երկամյա ուսուցչական ինստիտուտն էր։ Այժմ այն բոլորիս հայտնի է որպես Վալերի Բրյուսովի անվան պետական համալսարան։ Թեև համալսարանական դասերը հիմա շարունակվում են սովորական հունով, սակայն շաբաթներ առաջ ուսանողները դասադուլ էին հայտարարել։ Համալսարանի սոցիալական գիտությունների և սերվիզի ֆակուլտետի դեկան Ցոլակ Ակոբյանը հոկտեմբերի 12-ին Facebook-յան իր էջում ահազանգել էր, թե գաղտնի նախագիծը շրջանառվում, որով նախատեսում են փակել Բրյուսովի անվան պետական համալսարանը։ Այս լուրը մեծ աղմուկ է բարձրացնում համացանցում, մասնավորապես սոցիալական ցանցերում շրջանառվում են տարբեր վարկածներ։ Սակայն որոշ ժամանակ անց պարզ է դառնում, որ Բրյուսովի անվան համալսարանը, ֆիզիկական կուլտուրայի և սպորտի ինստիտուտն ու մանկավարժական համալսարանը միավորելու նախագիծ կա։ Այն, որ որոշ բուհեր խոշորացվելու են, հայտնի էր դեռևս սեպտեմբերի 1-ից։ Կառավարության նիստին Նիկոլ Փաշինյանը հայտարարել էր, որ կա նպատակ ունենալ առավելագույն 8 միավորված պետական բուհ։ Այստեղ ուսանողական ու դասախոսական կազմը ստորագրահավաք էր կազմակերպել որոշման դեմ։ Ուսանողները մեզ հետ զրույցներում ասում էին, թե իրենք տեղեկացված չեն։ Իրենց պարզ չէ, թե ինչ է լինելու միավորումից հետո։ Ոչ ոք չի տրամադրում հետագա քայլերի վերաբերյալ հստակ տեղեկատվություն։ Նախարարությունն էլ չի արձագանքում։ Պահվածքը նորմալ է համարվում, որովհետև դուք մի օր լսում եք, որ լինելու է միացում, բայց տեղյակ չեք ինչ ձևով։ Ուսանողությունը պարզապես ուզում է ավելին իմանալ, հասկանալ այդ ինչ կերպով է իրենց կրթությունը բարելավելու և այո շենքի մասին ավելի հստակ ինֆորմացիայի տիրապետելու։ Հենց ինֆորմացիայի սակավությունը հսկական խնդիրներ է առաջացնում անջրպետ ուսանողների միջև, ինչը շատ արագ պետք է կարծում եմ կասեցնել։ Եթե ասում եք կրթության որակ բարելավեք, ասեմ, որ մենակ միացումներով չի լինի, պետք է հատուկ օրինակ գրադարաններ լինեն։ Միացման արդյունքում պետք է ստեղծվեն այնց հարթակներ, որ ուսանողները հնարավորություն ունենան ծանոթանալու տարբեր հետազոտական օրինակ աշխատանքների։ Կոնկրետ ես քաղաքագիտության տարբեր հետազոտությունների անցկացնելու ժամանակ խնդիր եմ ունենում աղբյուրների հետ կապված, օրինակ ուզում եմ ծանոթանալ միջազգային ինչ-որ գործընթացների, որոնք վճարովի տարբերակով են հասանելի ուսանողներին։ Խնդրում եմ, եթե ուզում եք որակը բարելավեք, այնպես ստեղծեք, որ ուսանողը հնարավորություն ունենա ծանոթանալ այդ հոդվածներին, թեկուզ գրականության ինչ-որ աղբյուրների, ուղղակի որակը ապահովելու համար միավորելով չի։ Մենք չենք հասկանում, ինչպես կարող է ավելի արդյունավետ կազմակերպել բուհերի միացման դեպքում մեր կրթությունը։ Մենք ուզում ենք հստակ քայլեր, տեղեկություններ նախքան որոշում ընդունելուց առաջ և մասնավորապես մեր կարծիքը հաշվի առնելով նրանք փորձեն այնպիսի մեխանիզմներ մշակել, որը կօգնի մեր կրթության արդյունավետությանը։ Ինչը մենք չենք տեսնում դեռևս, օրինակ ինչ է լինելու Բրյուսելի քաղաքագիտության բաժնի ուսանողների ճակատագիրը, եթե այդ միացման պարագայում ուղղակի մանկարժական համալսարան չունի համապատասխան բաժինը։ Ինչը արդեն կախված է մեր ամբյոնի և մեր ֆակուլտետի հետ, որը սոցիալական գիտությունների և սերվիս ֆակուլտետն է, որը առկա չէ մնացած իմ նշած երկու համալսարաններում, դրա մասին դերևս խոսք չկա, ասում են, որ պետք է մնա այդ ֆակուլտետը և ծեր մասնակիտությունը, դերևս կմնա, բայց ինչ անձնակազմով և ինչ ընթացակարգով է այդ ամենիչը տեղի ունենալու, պարզ չէ։ Բացի ուսանողների, հետագա կրթական ծրագրերի բարելավման ինֆորմացիայի բացից կա նաև մեկ այլ հարց. իսկ ինչ է լինելու այս շենքի հետ։ Համացանցում, մասնավորապես սոցիալական ցանցերում շրջանառվում էին տարբեր վարկածներ։ Ամենաքննարկվողներից մեկն այն էր, թե շենքը գնելու է գործարար քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Խաչատուր Սուքիասյանը։ Սակայն որոշ ժամանակ անց Սուքիասյանի խոսնակ Աննա Մկրտչյանը սոցցասի իր էջի միջոցով հայտարարել է, որ Բրյուսովի անվան պետական համալսարանի շենքի գնում Սուքիասյանները չեն նախատեսում։
Պարբերության ոլորտին առնչվող տեղեկատվական հոսքերի վերաբերյալ այսօր կզրուցենք Սիվիլնետի փաստերի ստուգման թիմի Սիվիլնետ Չեքի ղեկավար Անի Գրիգորյանի հետ։ Անի, այն լուրը, որ Բրյուսովի անվան համալսարանը, ֆիզիկայի, կուլտուրայի և սպորտի ինստիտուտը միավորվելու է մանկավարժական համալսարանին, շատ արագ տարածվեց համացանցում։ Նույնչափ արագ սոցիալական ցանցերում տարածվում էին նաև մեկնաբանություններ, թե ինչ ճակատագրի է արժանանալու Բրյուսովի անվան համալսարանի շենքը։ Դուք կհիշեք, ինչ մեկնաբանությունների էիք հանդիպում սոցցանցերը թերթելիս։ Սկզբանե տեղեկություններ տարածվում, թե Բրյուսովի համալսարանը փակվում է, նշում են, դա գաղտնի որոշումով է տեղի ունեցել, և նշվում էր, որ փակվում է, քանի որ այդ շենքը այլ նպատակներով պետք է օգտագործվի։ Գիտեք, Բրյուսովի համալսարանը շատ լավ տեղում է գտնվում, Երևանի ամենակենտրոնում, բավականին մեծ, բավականին գեղեցիկ շենք է, նշվում էր, որ արդեն Հայաստանի քաղաքական գործիչներից մեկը, որ ներգրավված է նաև տարբեր բիզնեսներ, նշում էր, որ կամ նա է ձեռք բերե, նշում են, որ այստեղ նպատակ կա, որպեսզի տեղակայվի Թուրքիայի դեսպանատունը, որը շուտով պետք է բացվի Հայաստանում, ամենատարբեր մեկնաբանություններն էին հնչում, և մենք փորձեցինք գնալ այս մեկնաբանությունների հետքերով, որովհետև բավականին աղմկահարույց պնդումներ էին իրականացվում։ Իսկ ձեզ որտեղից էին գալիս այս վարկածները, արդյոք դրանք ուղղորդված էին։ Իսկ սկզբանե այդ հուշ գաղտնի որոշումը ընդունվել, նշել էր Բրյուսովի անվան համալսարանի դասախոսներից մեկը, իսկ արդեն մնացած այն մյուս պնդումները, որ շենքը օգտագործվելու այս կամ այն նպատակով և հիմնական, այսպես ասած, Բրյուսովը փակելու նպատակ այդ շենքը այն նպատակով օգտագործել, սկսեցին ամենատարբեր քաղաքական ուժերի ներկայացուցիչները շրջանառել, ամեն մեկը հաշվի առնելով իրենց շահերը, նշեցին, որ այս իշխանությունները կրկին իրենց ապազգային հակահայկական քայլն են անում, փակելով Հայաստանի ամենալավ համալսարաններից մեկը, որը շատ մեծ ավանդույթներ ունի, և այլն, և այլն։ Սիվիլնետ Չեք հարթակում չուշացավ նաև ձեր հրապարակումը, որը վերաբերում էր շենքին, դուք ստուգեցիք այդ վարկածները, կասեք ինչպես։ Քանի որ Բրյուսովի անվան համալսարանի շենքը պետական գույք է, իսկ մենք գիտենք, որ պետական գույքը տնօրինվում է պետական գույքի կոմիտեի կողմից, առաջին քայլը ինչ կարող ենք անել, իհարկե կապ հաստատել կոմիտեի հետ, հասկանալու համար արդյոք շենքը հանվել է վաճառքի, արդյոք նույնիսկ նախագիծ կա, որովհետև դա երկար գործընթաց է, հա, եթե որևէ պետական շենք պետք է հանվի վաճառքի, այնտեղ երկար գործընթացներ են գնում, և կապ հաստատեցինք, որտեղից կոմիտեից միանգամից հերքեցին, որ չի հանվել, նման նախագիծ չկա և որևէ քննարկում տեղի չի ունեցել շենքը վաճառքի հանելու վերաբերյալ։ Այդ դուք նշեցիք, որ որոշումը գաղտնի չի եղել, սակայն ուսանողներից շատերը մեզ հետ զրույցներում ասում էին, որ իրենք ինֆորմացիայի պակաս են ունեցել, իրենց չեն ասել դրա մասին, տեղեկացված չեն եղել, կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարը չի արձագանքել իրենց բողոքներին։ Նախարարությունը լրագրողների հետ հարկ եղած դեպքում համագործակցային է աշխատում, ինֆորմացիան հարկ եղած դեպքում տրամադրում է։ Գիտեք, դա կախված է թեմայից իրականում, նաև այս դեպքում մենք գիտենք, որ քննարկումները եղել են ռեկտորի մասնակցությամբ, և երբ որ մենք ասացինք, որ ինչ օրինակ նախագիծը հանրային չի, այսինքն որ ցանկացողները եւս տեղեկ կանան, մեզ ասացին, որ այն դեռևս մշակման փուլում է, մենք գիտենք, որ որևէ նախագիծ մշակվելիս այն քննարկվում է նաև մի շարք այլ նախարարությունների հետ, հա, ու դա երկար գործընթաց է, որը ի վերջո հետո այդ նախագիծը հանձնվում է հանրային դատին, այսպես ասած, մեզ ասացին, որ դեռևս մշակ ման փուլում է, այդ պատճառով էլ նաև դեռևս չի հրապարակվել, բայց նշվեց, որ Բրյուսովի անվան համալսարանի ռեկտորը ինքը մասնակից է եղել այդ քննարկումներին և տեղյակ է եղել, սակայն փաստացի երևի այդ փուլում որոշում է կայացվել դեռևս չբարձրաձայնել։ Մյուս կողմից իհարկե համաձայն են, որ մենք հաղորդակցման բաց ունենք ընդհանրապես պետական մարմինների կողմից, ու առաջին անգամ չէ, եթե հիշենք նույն Լանսարոտեի կոնվենցիան, որը ևս կապված էր կրթության հետ, ինչ որ չափով շատ արագ ընդունվեց ու բավական մեծ աղմուկ բարձրացրեց, ու շատ մանիպուլյացիաներ ու ապատեղեկատվություններ տարածվում այդ կոնվենցիայի հետ կապված, նաև կրկին նման հաղորդակցման բացի արդյունքեր, այսպես հետևանքերը, ու մենք ինքներս սկսեցինք շատ արագ աշխատել, որպեսզի հանրությանը կարողանանք տեղեկացնել, որ այդ կոնվենցիայի բնույթի հետ կապված կամ նույն այս որոշման բնույթի հետ կապված, հա, ինչքանով այն վերջնական, և այլն, և այլն։ Այս ոլորտում լուրեր ստուգելիս այլ ինչ օրինակներ կհիշեք, որ բախվել եք ինֆորմացիոն բացին։
տարիներ շարունակ անընդհատ տեղեկատվություն է տարածվում ամենատարբեր տեղերից, որ իբրև տարակ Հայաստանում տարական դպրոցներում դասավանդվում է սեռական կրթություն, բոլորովին վերջերս Russia Today հեռուստաընկերության գլխավոր խմբագիր Մարգարիտա Սիմոնյանը ռուսական առաջին ալիքում հայտարարել էր, որ այս իշխանություն Հայաստանի իշխանությունները այնքան վատն են, որ իրենց ժամանակ տարական դպրոցներում սկսել են սեռական կրթություն դասավանդել, ինչը իհարկե չի համապատասխանում իրականությանը։ Իսկապես սա շատ զգայուն է, հանրությունը շատ զգայուն է, բայց մի կողմից շատ հեշտ է դարձել հանրությանը այս մասով ապակողմնորոշելն ու ահաբեկելը, որովհետև իրենք իսկապես չգիտեն ինչպես ստուգել, ինչպես հասկանալ։ Գաղտնիք չէ, որ մի շարք հայկական լրատվական կայքեր ունեն նաև գիտություն բաժին իրենց բաժինների մեջ, սակայն շատ հաճախ լինում են նաև դեպքեր, երբ լուրերը այս բաժնում ուղղակի վերցնում են միջազգային անհայտ աղբյուրներից, շատ հաճախ նաև կեղծ, թարգմանում հայերեն ու տարածում։ Այն նման նյութերը, այդ հրապարակումները ստուգվում են ձեր կողմից։ Սա մեծ խնդիր էր, հատկապես կորոնավիրուսի տարածման ժամանակ, երբ հայկական լրատվամիջոցները ոչ վստահելի, նույնիսկ անանուն աղբյուրներից այս վարակի հետ կապված տեղեկություններ են բերում Հայաստան հայանրությանը և նշում են, որ այս կամ այն աղբյուրի համաձայն, որը ընդհանրապես վստահելի աղբյուր չէր, այսինքն գիտական աշխարհում որևէ տեղ չունեցող, անընդհատ տարածում են, ու այս շրջանում մանավանդ մենք շատ մեծ աշխատանք ենք տարել, որպեսզի հերքենք, որովհետև գիտեք, դա ևս ինչ զգայուն թեմա էր, վերաբերում էր հանրային առողջությանը, վերաբերում էր մարդկանց։ Նորացվող ու միավորվող բուհերը ժամանակի ընթացքում տեղափոխվելու են ակադեմիական քաղաք, աշտարակ։ Տեղեկատվական բացի խնդրին են առնչվում նաև այստեղ։ Ակադեմիական քաղաքի ստեղծման մտադրության մասին Հայաստանի Հանրապետության կրթության մինչև 2030 թվականը զարգացման պետական ծրագիրը հաստատելու մասին օրենքի 78-րդ կետում միայն մեկ պարբերությամբ անդրադարձ կա։ Ինչպես Փաշինյան ներհայտարարել, բոհերից բացի ակադեմիական քաղաքում նախատեսվում են նաև բնակելի հատվածներ, հետազոտական կենտրոններ, մարզական ենթակառուցվածքներ, զբոսայգի և այլն։ Այս ոլորտում մենք մտադիր ենք գնալ բուհերի խոշորացման և որոշ գիտահետազոտական ինստիտուտների հետ ինտեգրման ճանապարհով, այնպես որ ունենանք առավելագույնը 8 պետական բուհ, 8 կոնսոլիդացված պետական բուհ։ Այդ բուհերը, ուշադրություն դարձրեք, լիարժեք պետական ֆինանսավորմամբ կհամապատասխանեցվեն միջազգային չափանիշներին, սկսած ֆիզիկական, այդ թվում կրթական, հետազոտական, մարզական, հանրակացարանային ենթակառուցվածներից, մինչև միջազգային կրթական ծրագրերը և որակավորված ու պատշաճ վճարվող պրոֆեսորադասախոսական կազմը։ Ակադեմիական քաղաքի արդյունավետության իրատեսական լինելու և ծրագրի ամբողջությամբ պարզ ու հասկանալի լինելու մասին այսօր կզրուցենք կրթության փորձագետ Ատոմ Մխիթարյանի հետ։ Պարոն Մխիթարյան, դուք ինչպես եք տեղեկացել ակադեմիական քաղաքի մասին։ Առաջին անգամ ակադեմիական քաղաքի մասին հայտարարություն եղավ կառավարության նիստում, որը լրատվամիջոցների միջոցով սփռվեց ողջ հասարակության համար, նախապես մշակված որևէ փաստաթուղթ չկար, որևէ հետազոտություն չկար, և մինչև հիմա էլ ինչքան հասկանում եմ չկա, մեկ-երկու նախաձեռնություն եղավ, որպեսզի հետազոտություն անեն, գույքագրում անեն, թե Հայաստանում բուհերում ինչ իրավիճակ կա, ինչպիսի կարիքներ կան, արդյոք նրանք տեղափոխվելու պարագայում կկարողանան այդ կարիքները հոգալ թե չէ, բայց այդ ամբողջը եղավ ըստ էության այդ կառավարության նիստի հայտարարությունից հետո։ Գաղափարին կրթության մինչև 30 թվականը զարգացման պետական ծրագրում ևս նշված է, բայց ընդամենը մեկ պարբերությամբ անդրադարձ կա, սա խոչընդոտ չի հանդիսանում որևէ կարծիք կազմելու համար։ Իհարկե, անհրաժեշտ է, որպեսզի մի քիչ ավելի մանրամասն լինի, որովհետև գաղափարը իրագործման պարագայում շատ ընդգրկում պիտի լինի, և դրանում պիտի ընդգրկված լինեն ըստ էության այն մարդիկ, որոնք այսօր կազմում են մեր ակադեմիական հանրության զգալի մասը։
սակայն նրանք ձեռնունայն այն են եւ չեն մասնակցում որոշումների կայացման գործընթացին, որը կարելի է համարել բացասական երևույթ։ Չէ՞ որ կառավարության կողմից որոշումը կայացնելուց հետո կամ ձեր նշած ռազմավարական ծրագիրը ազգային ժողովի կողմից ընդունվելուց հետո դա պետք է իրականացվի։ Եվ այն մարդիկ, որոնք կայացնում են վերջնական որոշումը, այդ մարդիկ հաստատ իրականացնողը չեն։ Իրականացնողը այն մարդիկ են, որոնք այսօր աշխատում են բուհերում, որոնք ուսանողներ են, որոնք վաղն են լինելու ուսանողներ, բայց որոնք տեղեկացված չեն ընդհանրապես այդ գործընթացների մասին, եւ գաղափարի սկզբնավորման փուլից սկսած նրանք ընդգրկված չեն ընդհանրապես որոշումներ կայացման գործընթացում, որը իհարկե բացասական կանրադառնա։ Դուք մտածեք, տեսեք, ասենք թե ինչ որ մի բան որոշեն ձեր փոխարեն, եւ դուք ստիպված պետք է այդ գործողությունը օրինակ անեք։ Առաջին ռեակցիան ընդդիմանալն է։ Եվ մենք տեսանք նույն ռեակցիան մեր հասարակության մոտ եւ դասախոսական անձնակազմի, գիտությունների ակադեմիայի մնացած բոլոր հետաքրքրված մարդիկ հենց առաջին ռեակցիան բացասական էր, որովհետեւ մարդիկ տեղեկացված չեն, չգիտեն եւ ըստ էության չկա էլ կարծես թե այդ հիմքերը, հետազոտությունը, կարիքի գնահատումը եւ այլն։ Եվ առաջին ռեակցիան պետք էր այդպես էլ լինել։ Խորհրդային տարիներին աշտարակը դիտարկվում էր որպես գիտական քաղաք, որքանով է հիմա իրատեսական այս գաղափարը։ Մեկ համասարան կարելի է իսկապես աշտարակում հիմնել, հիմքերը կան եւ դրանից հետո նոր կերևա կարելի է շարունակել այդ ակադեմիական քաղաքը զարգացնել, թե մեկով բավարարվելը բավարար կլինի մեր փոքրիկ հանրապետության համար։ Եվ ունենալ գոնե մեկ, այսպես ասած, ժամանակակից հետազոտական համալսարան, որովհետև սովորական են համալսարանները, որ մենք ունենք Երևանում եւ կենտրոնում, դրանք ահագին հեռու են հետազոտական համալսարան կոչվելուց։ Կրթական ոլորտի բարեփոխումների վերաբերյալ, ակադեմիական քաղաքի վերաբերյալ ինչ հարցեր են առաջանում ձեզ մոտ, որի պատասխանները դուք չեք գտնում։ Ֆինանսավորման հարցն է, որովհետև մենք վաղուց արդեն բարձրաձայնում ենք եւ գրեթե բոլորը արդեն գիտեն, որ եթե որևէ պետություն կրթությանը եւ գիտությանը չի հատկացում որոշակի տոկոս իր համախառն ներքին արդյունքի, իսկ դա գիտեք ամենաբարձր օրինակ տոկոսները հատկացնում են Իսրայելը, Ճապոնիան, Սինգապուրը, մնացած երկրները, որտեղ շատ լավ զարգացած է եւ կրթությունը, հատկապես բարձրագույն կրթությունը եւ գիտությունը, ուրեմն գիտությունը կամաց-կամաց հետընթաց է ապրում։ Վերջին շրջանում մեզ մոտ շատ խոսվում է դրա մասին, դա տեղեկատվության սահմանափակությունն է որոշ մարդկանց խմբի մոտ, որոնք որոշումներ են կայացնում եւ մասնակցայնության գնալով պակասող ուրեմն աստիճանը, որովհետև մարդը երբ է կարողանում մասնակցել, այսինքն ամբողջությամբ իրականացնել դեմոկրատիան, երբ որ նա լավագույնս տեղեկացված է։ Տեղեկացվելու համար անհրաժեշտ է նաև այլընտրանքային տեղեկատվության աղբյուրներ մարդու համար, որպեսզի նա կարողանա համեմատի, թե ծանր ու թեթև անի եւ իր որոշումը կայացնի, աջակցի այս կողմին կամ այն կողմին։ Ցավոք սրտի մեզ մոտ որոշումները կայացվում են շատ հապճեպ, շատ քաոսային ձևով, եւ դա նպաստում է, կամ ավելի ճիշտ ասենք, չի նպաստում նրան, որպեսզի մարդիկ ներգրավեն այդ որոշումների կայացման գործընթացը։ Խորհուրդ կտակ ընթերցողին ինչպես կողմնորոշվել կրթության ոլորտին առնչվող լուրերում։ Ընթերցողներին խորհուրդ կտամ, որ որևէ տեղեկություն հանդիպելիս, նա մանավանդ եթե դա շոկային է, միշտ փորձել քննադատաբար վերաբերվել, այսինքն վերլուծել, հասկանալ ով է աղբյուրը։ Նա մանավանդ եթե տեսնում ենք շոկային նորություն, իսկ դա անընդհատ մեր լրահոսում պատահում է, փորձել մի փոքր ավելի խորը գնալ, ուսումնասիրել, տեսնել թե ինչ են այլ վստահելի աղբյուրները գրում դրա մասին, ստուգել կրթության գիտության մշակույթի նախարարության կայքը, ստուգել փաստերի ստուգմամբ զբաղվող կայքերը, որովհետև շատ մեծ հավանականություն կա, որ նրանք դրան անդրադարձած կլինեն, ասելով ճիշտ է կամ իրականությանը չի համապատասխանում,
ուսումնասիրություն անել Google-ի միջոցով, բանալի բառերով տվյալ տեղեկության վերաբերյալ, փորձել հասկանալ, ինչ է գրվում, ինչ կա այլ աղբյուրներում, եւ գոնե այս ամենամինիմալ քայլերը անելով ինձ թվում է հնարավոր կլինի զերծ մնալ ապատեղեկատվության զոհ դառնալուց։ Ես միշտ ասում եմ, որ մեր բոլորի լավագույն ընկերը դա Google-ն է, որտեղ հնարավորություն է տալիս ստանալ ամեն ինչի վերաբերյալ տեղեկություն։ Առաջի բանը, երբ որ մենք տեսնում ենք շոկային նորություն կամ ցանկանում ենք որևէ տեղեկություն ստուգել, կարևոր է, որպեսզի Google-ում մի քանի բանալի բառեր գրելով ստանալ տվյալ թեմայի վերաբերյալ տեղեկատվություն։ Իհարկե, էլի պետք է ուշադրություն դարձնել, թե որ աղբյուրում ենք նայում, այսինքն որ կայքում ենք նայում այդ թեմայի վերաբերյալ տեղեկությունը, որքանով այն վստահելի, եթե միջոցը արդյոք այն նախկինում հանդես է եկել, այսինքն աչքի է ընկել ապատեղեկատվություն տարածելով, թե ոչ, նաև դա է շատ կարևոր։ Եթե խոսում ենք հենց կրթության մասին, իհարկե կարևոր աղբյուրներից մեկը դա կրթության, գիտության, սպորտի եւ մշակույթի նախարարության կայքն է։ Այստեղ տեղադրված են նաև կրթության ծրագրերը, կառավարության ծրագիրը, նույնիսկ ռազմավարական ծրագրերը, հանրակրթությանը վերաբերող տարբեր միջոցառումների ու նորությունների վերաբերյալ ինֆորմացիա, նաև այստեղից կարող են գտնել հետադարձ կապի վերաբերող ինֆորմացիա եւ անհրաժեշտության դեպքում նույնիսկ կապ հաստատել նախարարությանը հետ եւ ինֆորմացիան ճշտել։ Մյուս կայքը, որ անհրաժեշտ է տիրապետել, դա վիճակագրական կոմիտեի կայքն է, armstadt.am, օրինակ վիճակագրություն դպրոցականների համար, այսպիսի ուսումնասիրություն է տարածել վիճակագրական կոմիտեն, որտեղ կարելի է շատ հետաքրքիր տվյալներ գտնել կրթության ոլորտի վերաբերյալ։ Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար Վահրամ Դումանյանը թեև ասում է, որ համալսարանների միավորումը կրթական ծրագրերի բարելավման միտում ունի, սակայն նաեւ նշում է, որ բովանդակային առումը ոչինչ չի փոխվելու։ Կտրուկ չի փոխվելու ոչինչ, որևիցե բան չի փակվում, այս ամենի արդյունքում միգուցե երկու ռեկտորի հաստիկ պակաս ունենանք։ Կրթության եւ գիտության ոլորտում այս փոփոխությունների վերաբերյալ ավելի շատ մանրամասներ նախարարությունը չի հայտնել։ Ինֆորմացիայի պակասն էլ բերել են նրան, որ լուրեր են շրջանառվել տարբեր բամբասանքների, ասեկոսեների եւ ապատեղեկատվությունների տեսքով։ Ինֆոդեմիայի այս թողարկմանը փորձեցինք պարզել, թե ինչի կարող է բերել ինֆորմացիոն բացը։ Դիտեք, լայքեք, մեկնաբանեք ու կիսվեք ինֆոդեմիայի թողարկումներով։ Մինչ նոր հանդիպում։